Մինչև սկսել է ուզում եմ հայտարարություն անել եւ հատկապես երիտասարդներից եմ ասում, ովքեր դեռևս ուսման նկատմամբ ունեն սեր կամ հետաքրքրում է, որտեղ ժամանակի ընթացքում մի քիչ մենք էլ ենք տարիքի բերումով ծուլանում։ Ամեն շաբաթ օրերը ժամը 5-ին այստեղ եկեղեցում տեղի կունենա հանդիպում, հոգևոր զրույց, հարցեր, պատասխաններ, մեր Ալբերտը, մեր ուրարակիր, ինքը կլինի, նաև իհարկե մենք յուրաքանչյուրս, ես ինքս էլ փորձեմ մասնակիցներ ձեր ցանկությամբ։ Ուրեմն շաբաթ օրերը ժամը 5-ին։ Սիրելի երիտասարդներ, այցելեք անպայման, որտեղ այս շրջան նաև պետք է, որ մենք հոգևոր աճ ունենանք, շատ լավ։ Հանուն Հոր եւ Որդու եւ Օգնի Սրբո ամեն։ Սիրելիներ, երեք երեկոյան, ինչպես միշտ, մեծ պահքից առաջ բուն բարեկենդանով է սկսում, գիտեք, բուն բարեկենդան այսօր է։ Միշտ կիրակի օրն է լինում, մեծ պահքերից առաջ է լինում։ Կարող է մեկ շաբաթյա պահք լինել, պահքից առաջ նորից բարեկենդան է լինում։ Բարեկենդանի ժամանակ այս անգամ ամենամեծ ուրեմն շրջանի պահքն է, ամենաերկար տևող։ Վարագույրը փակվում է արդեն շաբաթ օրը երեկոյան, այսինքն երեկոյան մենք արարողություն արեցինք եւ պաշտոնապես եկեղեցու վարագույրը փակեցինք։ Այլևս նշանակում է ինքը փակ կմնա մինչև զատիկ։ Եթե այնտեղ մասնավոր արանքում պատարակներ չլինեն, երբեմն Գրիգոր Լուսավորչի տոնն է հանդիպում, ես չեմ նայել այս պահին, կարող եմ ընթացքում նաև նայել, որտեղ դժվար է հիշել միշտ այդ օրերը։ Ահա, մարտի 21-ին Գրիգոր Լուսավորչի տոնն է, մուտնի վիրա, մարտի 21-ին կբացվի վարագույրը։ Դրանից հետո արդեն հաջորդ կիրակին արդեն չէ, հաջորդ ուրեմն ամսի 29-ին ծաղկազարդ ու կսկսվի զատիկը, որը որ ապրիլի 5-ին է։ Նայեք, ինքը բարձր է, չէ, սեղանը մեզանից, բեմը, փակված է, ինքը խորհրդանշում է երկինքը, մենք էլ երկիրը, որ մարդը կտրված է Աստծուց, իրականության մեջ Աստված միշտ կա և գործում է, բայց սա արված է մեր համար, որպեսզի մենք փորձենք հաղթահարել պահքի միջոցով առաջընթաց ունենալ հոգևոր դաշտում, որովհետև կյանքը ինքնահոսի պես մեզ տանում է։ Մենք երբեմն սխալներ ենք գործում, սխալների մեջ ենք լինում և այդ սխալները մեր համար համարվում են բնական կամ նորմալ են համարվում։ Դրա համար թույլ տվեք ասելու արհեստականորեն ասեմ, թե ինչ կերպով կամ մտածածին եկեղեցու հայրերը դրել են, և նաև Քրիստոսն է ասում, որ պահք պիտի պահեն իր բանից, խաչելությունից հետո, համբարձվելուց, հարություն առնելուց հետո, այդպես էլ մենք պահում ենք այդ պահքը։ Պահքի ժամանակ բոլորս գիտենք, որ նորից կրկնեմ, կա մարմնավոր պահք, ֆիզիկական, նյութական պահք, որը հրաժարում է կերակուրներից կենդանական ծագում ունեցող։ Այսինքն դրա մեջ մտնում է ոչ միայն միսը, որ հիմնականում առաջին մենք դա ենք պատկերացնում, այլ նաև օրինակ ձուն։ Դրա մեջ է նաև պանիրը, որը կենդանական ծագում ունի։ Այդտեղ բացառություն են անում մեղրը։ Մեղրի մասին չենք խոսում դրա համար, դա բացառություն է։ Չնայած մեղրին ասել կենդանի է թե ոչ, կամ միջատ է, կամ չգիտեմ այսպես, ինչ են ասում այլևս իրենց։ Բայց մեղրը թույլատրելի, մնացած ինչը որ կենդանական է, ինչը որ պատրաստված է կարագից նաև, պարզ է որ կենդանական ծագում ունի, և հիմնականում ասեմ ձեզ մարդիկ միշտ նայում են թխվածներ կա, թխվածքաբլիթներ, դրանց մեջ ձու կա կամ կարագ կա թե չէ, հիմնականում գիտեք որ կարագ գոյություն չունի, հիմնականում չկա չեն անում, ամբողջը քիմիա է, ավելի վտանգավոր է, քան թե կարագը եթե լիներ, մնում է այնտեղ ձուն նայել, կա թե չկա արդեն։
ամեն դեպքում այս շրջանում սիրելիներ, այդ իմաստով, հարմավոր իմաստով, այդպես մեծ ուշադրություն մի դարձրեք ուտելիքին։ Երբ որ դուք սկսեք մտածել, թե ինչ պիտի ուտենք, ձեր համար դա միգուցե հոգու տանջանք լինի, անդադ մտածեք ինչ պիտի ուտենք այսօր, որը պահքի լինի, ամբողջ տարին չենք մտածել ինչ ուտենք, կերել ենք ինչ պատահել է։ Այս պահքի շրջանում հանկարծ ոնց որ կարծես թե գայթակղություն։ Սկսում ենք մտածել ինչ ուտել, ժողովուրդ ոչ թե ինչ ուտելու, այլ ինչ ուտելու շրջան է, կարելի է հացը թռչել ուտել։ Կարելի է հացը թռչել քաղցր ջրի մեջ ուտել։ Այդ բանը ինչ որ կունենա կամ ինչ որ կգտնվի։ Ինչ որ հնարավորություն կա, ավելի շուտ մի մտածեք, թե ինչ եք ուտելու։ Այդ մտածմունքն է խնդիր առաջացնում մարդկանց մոտ, փորձ այդպես է ցույց տվել։ Դա մեկ, երկրորդը, որ դրանից առավել կարևոր է, չնայած իրար հետ կապ ունեն, դա հոգևոր պահքն է, որ յուրաքանչյուրս մեր համար ինչ-որ մի բան որոշենք կամ մի քանի բան, որից հրաժարվելու ենք, հրաժարվենք, որպեսզի ավելի մաքրված մոտենանք Աստծուն։ Դա կարող է լինել ծխելը, կարող է լինել բարկությունը, կարող է լինել հայոյանք դրանից դուրս գալու, կարող է լինել նախանձը, կարող է լինել ներքին անհանգստություններն ու վախերը, կարող է չգիտեմ վատ սովորություն նորից լինել, ինչ-որ մոլություն կարող է խմիչք լինել, այն ինչը որ մեզ հեռացնում է Աստծուց, այն ինչը որ մեր քրիստոնեական կերպարն է խաթարում, սա կոչվում է հոգևոր պահք, ինչ-որ վատ բաներից հեռու մնալ, որը որ մարդուն ավելի կատարյալ պիտի դարձնի։ Տեսեք հիմա համեմատականը գալիս ենք, այսօր կոչվում է բուն բարեկենդան, որ նշանակում է խրախճանքի ուրախության օր։ Ռուսները ունը չէ մասленիցան։ Ավելի այսպես մնացած երկրներում քրիստոնյա կա բուն բարեկենդանի համարժեքը կարնավալն է։ Կարնավալ։ Իհարկե որոշ երկրներում այսպես չափեր անցել են իրենք, գնացել են ավելի այսպես հեռացել են իրենց այդ քեֆերով լավ ասեմ, ավելի, ասենք Բրազիլիա կամ այդ հարավային Ամերիկայում նման տեղերում, էլի կարնավալը բուն բարեկենդան է, բայց այսպես հասկանալի է ավելի հեռացած։ Բայց նախնական Եվրոպայում ևս նախնական որ ասում ենք, նախնական սկզբնական շրջանում կարնավալները տեսակ ազատ բնույթ չեն կրել։ Բայց ուզում եմ հետ գանք դեպի դրախտ։ Ինչ է դրախտում տված պատգամը Տիրոջ կողմից տրված, երբ ասում ես ծառերից, բոլոր պտուղներից կարող եք ուտել։ Այսինքն ամեն ինչ թույլատրելի է, ամեն ինչ։ Խորհրդանշական իմաստով, բայց որոշակի սահմանափակում կա։ Ասում են դեռ մի ծառ կա, չարու եւ բարու գիտության ծառը, այդ պտղից չպետք է ուտեք։ Արդեն ձեզ պիտի պահեք, ձեր վրա աշխատեք, ինքներդ ձեզ զսպեք, ձեզ պահեք նման բանից, պտղից հեռու պահեք, այդտեղից էլ բացատրությունը պահք բառի, պահել, հեռու մնալ։ Հիմա եկել է շրջան, որ մենք էլ պիտի որոշակի բաներից հեռու մնալ։ Դա սննդային առումով է և հոգևոր առումով, բայց հոգևոր առումով գիտեք ինչն է, նա ոչ ճիշտ պատկերացնելի է, ասում է, օրինակ պահքի ժամանակ ծխելը կթողնեմ, ամեն տարի թողնում եմ, հետո նորից շարունակում եմ։ Հիմա, որ թողել եք, միանգամից թողեք, ժողովուրդ, եթե ոչ միայն ծխել, այլ ուրիշ բաներ, վատ երևույթներ, սովորույթներ, թողել եք, վերջնական թողեք, հնարավոր է սխալվեք նորից ետ գաք դեպի այն վատ նախնական վիճակին, հնարավոր է նորից ծխեք, հնարավոր է բարկանաք նորից, հնարավոր է նորից կհայոյեք, բայց մի որոշեք, թո է այս 40 օր անցավ, այլևս ազատ եմ, ինչ ուզեմ կանեմ։ Պահքը նրա համար է, որ մարդը դաստիարակվի, ինքն իրեն դաստիարակի, փոխի ինք իրեն։ Դրա համար է, որ ամեն տարի պահքը կա, թե չէ պահքը մի անգամ կասեն, կյանքում մկրտության պես, մի անգամ մկրտվեք, մի անգամ պահ պահեք, դա արդեն բավական է, այդպես չէ, պահքը անդադ կրկնվող է, և մարդը բնության մեկ մասնիկն է, այս հողի նաև մեկ մասնիկն է, մենք չէ որ կապված ենք այս բնության հետ, չէ որ մենք սնվում ենք հողից, մենք հողի հետ կապ ունենք,
մենք հողից ենք ստեղծված, ջրից ենք մենք։ Դրա համար ինչ է պետք։ Պետք է ամեն տարի երկի պես, հողի պես, գարնան զարթոնք ապրել։ Հիշեք, որ պահելը երիտասարդության նշան է, տարիքը կապ չունի այդտեղ, մտածելակերպն է, մոտեցումն է երիտասարդական, երբ ամեն տարի դու կարողանում ես քո մեջ ուժ գտնել, փոխել քո կյանքը, չէ որ յուրաքանչյուր փոփոխություն այսօրվա լեզվով ասած ստրես է։ Հիմա մի հատ նոր օրենք են անում ազգովի, ընկնում ենք ստրեսի մեջ, չէ։ Հիմա մի հատ նոր փոփոխություն է լինում մեր կյանքում, մենք սկսում ենք ստրեսի մեջ ընկնել։ Հիշեք, որ դրա համար ինչ է պետք, խնդրել Տիրոջը, Տեր, ես ստրես եմ տանում, կամ Տեր Հիսուս, ասի որ հոգսերը կվերցնես, ծանր բեռները կվերցնես ինձանից, ես դժվար եմ տանում, այնպես արա, որ ես ամեն ինչը սիրով տանեմ, ուզելով տանեմ։ Իսկ եթե ինչ-որ բան էլ կա, որ դժվարացնում է, թե դա լինի իմ ամրության համար, իմ կամքի զորացման համար։ Բայց նկատի ունեցեք, հնարավոր է պահքին սխալվեք, ճաշակվեք, նաև ոչ պահոց կերակուր, հնարավոր է նման բան լինել։ Խնդրում եմ, հանկարծ չհիասթափվեք, նման բաներ լինում են, ստրես չտանեք լավ դրանից, եթե նման բաներ կլինի, լավ, շատ լավ էսպես։ Կարելի է շատ խոսել, երկար խոսել, բայց ես ուզում եմ ասել Աստված զորացնի ձեզ բոլորիդ, ովքեր ինչ ուխտ որ արել են։ Հա, իմիջիալից մի բան ես ուզում եմ շեշտել, որ առանձնակի չմոտենան հարցնել, սիրելիներ, կան մարդիկ, ովքեր որ հիվանդություն ունեն, հիվանդությունները թույլ չեն տալիս ֆիզիկական իմաստով, մարմնավոր իմաստով պահք պահել։ Սա հասկանալի է։ Այո, այդ դեպքում ճաշակվեք, եթե ձեր առողջությունը թույլ չի տալիս։ Ճաշակվեք, բայց չափավոր, թող չափավոր լինի, որտեղ չափավորությունը նաև ժուժկալությունը քրիստոնեական առաքինություն է, դա լավ որակ է, քրիստոնյայի, երբ որ մարդը առաքինի է, իսկ ժուժկալությունը, սակավապետությունը, քչով բավարարվելը, գոհ լինելը ամեն ինչից, դա ևս առաքինություն է, և Աստծուն հաճելի ենք դառնում դրանով։ Այնպես որ, եթե չի ստացվի ոչինչ առողջական իմաստով, բայց հոգևոր անպայման պահեք, աշխատեք բամբասանքից հեռու լինել, ինչը որ մեր մեջ շատ է տարածված, վատ խոսքերից, վատ մտքերից, ինչը որ մեր առօրյան է կազմում, այդ ամեն ինչից հեռու մնացեք, ժողովուրդ, բարկությունից, դուք զգում եք, դուք ճանաչում եք ինքներ ձեր սխալները, այդ ամեն ինչից խնդրելով հեռու մնացեք, եթե դժվար բաները կպատահեն ձեզ կամ անհարկի վիճակներ կպատահեն, հիշեք, որ դժվարություններն էլ, անհարմարություններն էլ երբեմն մեր դաստիարակության համար են, որ մենք ավելի փորձվենք, ավելի ամրանանք, որպես քրիստոնյա, ում ասեմ մի անգամից մի բարկացեք, մի քիչ համբերող եղեք, ամեն ինչ կբացվի ձեր առաջ։ Իսկ շաբաթները խնդրում եմ եկեղեցի ավելի շատ հաճախեք, ավելի շատ լսեք Աստծո խոսքը, ավելի շատ կարդացեք, ավելի հաճախ աղոթեցեք եւ եկեղեցու նաեւ այս շղթան ասեմ, ոսկե շղթա ենք այսպես ասում, մեծ պահքի, որ ասում է բուն բարեկենդանով, ուրեմն բարեկենդանը մեր դրախտային վիճակների խորհրդանշում, բայց որոշակի սահմանափակումով, պահքով։ Այդ ծառը պահք է, դրան ձեռք չտային։ Գնացի վերջը կերանը, պահքը խախտվեց, որի պատճառով արտաքսվեցին, հաջորդ կիրակին կլինի արտաքսման կիրակի, եւ մեր նախածնողները արտաքսվեցին դրախտից իրենց մեղքի պատճառով։ Արտաքսված անձնավորության ինչ է պետք, ով Աստծուց հեռու մնաց, իրեն պետք է գիտակցություն, որ ինքը սխալի մեջ է եղել, եւ այդ գիտակցության գաղափարը դրա հաջորդ կիրակին է, որ կոչվում է անառակի կիրակի, ով հասկացավ, որ ինքը անառակ զավակ է եւ ետ վերադարձավ դեպի Աստված կամ դեպի իր ծնողը։ Հաջորդ կիրակին, եթե վերադարձել ես, պիտի ասես, պիտի խոստովանես, պիտի դիմես, հաջորդ կիրակին տնտեսի կիրակին է,
երբ ասում է տուրս համար տնտեսության քո տուր, քո տնտեսության հաշիվը, երբ որ մարդը վերադառնա, ինչպես օրինակ անառակ որդին եւ ինքը ներկայացնի, որ ես սխալների մեջ եմ եղել։ Խնդիրը խոստովանության մասին է նաեւ, որից հետո արդեն հաջորդ կիրակին գալիս է դատավորի կիրակին, որը որ խորհրդանշում է աղոթքը։ Երբ որ ինքը եկավ ներկայացրեց իր կարգավիճակը անառակ որդին, դրանից հետո արդեն ինչ է պետք, որ ինքը խնդրի Աստծուն։ Եվ մենք գալիս ենք այսպես, աղոթքի կիրակի ենք գալիս, կամ ասում ենք դատավորի կիրակի, դատավորի առաջ պատասխան տալու կիրակի։ Դրանից հետո արդեն գալիս է գալստյան կիրակի, որը որ խորհրդանշում է Աստծո գալը նաև։ Աշխարհ գալը Քրիստոսի մեղավոր մարդու համար, այն մարդու, որ դրախտից դուրս եկավ, դրախտից արտաքսվեց մեղքի պատճառով, գիտակցեց իր սխալը, եկավ անդադար խնդրեց Աստծուն եւ այդ ժամանակ Աստված մոտեցավ։ Ու գալստյան կիրակից հետո կգա արդեն ծաղկա զարդմեր, բոլորի կողմից սիրված ավագ շաբաթը կգա։ Դրա համար ասում եմ, ավագ շաբաթ, հետո արդեն կիրակի, հարության կիրակի, աշխատեք պահքի մեջ լինել հնարավորինս, որպեսզի զատիկը լիարժեք կերպով վայելենք։ Եթե մեկը արձակուրդ է գնում, ինքը պիտի աշխատած, չարչարված լինի, որ գնա հանգստանա։ Եթե մեկը չի աշխատել, մշտական հանգստի մեջ է, նրա արձակուրդը այդքան էլ իմաստավոր չի։ Այնպես որ, որպեսի զատիկ իմաստավոր լինի, պահքի մեջ եղեք սիրելիներ։ Դժվարանակ, անդադ Աստծուն խնդրեք, խոսեք Տիրոջ հետ, ասեք Տեր Հիսուս, դժվարանում եմ, զորացրու ինձ, ես կարողանամ տանել այս դժվարությունները, Տեր Հիսուս, արթնացել եմ, բարկացած եմ, խնդրում եմ ինձ զորացրու, ինձ մաքրի այդ բարկությունից, որ պահքս կարողանամ պահել, Տեր Հիսուս ինձ առաջնորդի, ինձ փոխի, ես չեմ կարողանում ինձ փոխել։ Խնդրեք, թույլ տվեք, որ Աստծո հոգին ձեր մեջ գործի։ Աստված հոգու միջոցով պիտի գործի մեր մեջ։ Որտեւ այս պահին աշխարհի վրա գործում է Աստծո հոգին։ Քրիստոս մարմնով էր, Քրիստոս գնաց եւ ասեց ես գնում եմ, ուղարկում եմ մխիթարիչը, որ ձեզ պիտի մխիթարի Աստծո Սուրբ հոգին կամ Քրիստոսի հոգին է, որ մեզ պիտի առաջնորդի։ Աստված զորացնի ձեզ, Աստված զորություն տա, իմաստություն տա, կարողանանք պահել պահքը մեծի մեր հայրապետների կողմից մեզ ավանդված։ Տիրոջ շնորհներով ամեն։ Ամեն։